Եվ կարդանք այսօրվա նյութը, որ եկեղեցին առաջարկում է մեզ. Եվ եղավ, որ Սաղոկասի ավետարանն է 6-րդ գլխից, եւ եղավ, որ երկրորդ չափած օրը առաջին նասնելուց հետո Հիսուսը անցնում էր արտերի միջով, եւ նրա աշակերտները հասկեր էին կոկում, ափի մեջ շփվում եւ ուտում. Եվ փարիսեցիներից ոմանք ասացին նրան. Ինչու եք անում այն, ինչ օրինավոր չէ շաբաթ օրն անել։ Հիսուսը պատասխանեց նրանց ու ասաց. Դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղց զգաց ինքը եւ նրանք որ իրեն հետ էին։ Ինչպես մտավ Աստծուն, վերցրեց առաջավորության հասն ու կերավ եւ տվեց նաեւ իր հետ եղողներին, որոնց օրինավոր չէր ուտել, այլ միայն քահանաներին։ Եվ ասաց նրանց, թե մարդու որդին շաբաթի էլ տերն է։ Մեկ ուրիշ շաբաթ օր նորից մտավ ժողովարան եւ սովորեցնում էր։ Այնտեղ մի մարդ կար, որի աջ ձեռքը չորացած էր։ Տպիրներն ու փարիսեցիները դիտում էին նրան, թե շաբաթ օրը բժշկություն կանի արդյոք, որ նրան մեղադրելու պատճառ գտնեն։ Բայց նա գիտեր նրանց խորհուրդները եւ դառնալով այն մարդուն, որի ձեռքը չորացած էր, ասաց. «Բարձրացիր ու կանգնիր կենտրոնում»։ Նա էլ ելավ ու առաջ եկավ։ Հիսուսն ասաց նրանց. «Ես ձեզ մի բան հարցնեմ. օրինավոր է շաբաթ օրը բարի բան անել, թե՞ չար, կյանք փրկել, թե՞ կործանել այն»։ Ապա շուրջը նրանց բոլորին նայելով այն մարդուն ասաց. «Երկարի ձեռքդ»։ Նա էլ այդպես արեց, եւ նրա ձեռքը առողջացավ մյուսի պես։ Իսկ նրանք կատաղությամբ լցված խոսում էին իրար հետ, թե ինչ անեն Հիսուսին։ Մեկ ուրիշ տեղ ասում է, խոսում էին իրար հետ, թե ինչպես կործանեն նրան, ինչպես որ սպանեն Հիսուսին, այսինքն։ Տեսեք, պատվիրան կար Աստծո տաս պատվիրանների մեջ, որ շաբաթ օրը կամ 7-րդ օրը սուրբ պայր Աստծո համար, չէ՞։ Եվ այս հրեաները, փարիսեցիները, դպիրները շատ նախանձախնդիր էին այս պատվիրանին, եւ տեսնում ենք, որ այս այն մի ծայրահեղությունն է, որ ասցես օրենքի ծայրահեղությունը, շատ օրինավոր էին իրանք, եւ թույլ չէին տալի շաբաթ օրը, որ մարդիկ ոչ մի բան անեն, հիվանդին բժշկեն, թող մեռնի, ոչինչ, շաբաթը։ Թույլ չէին տալի մարդը սոված է, կաղասովից մեռնի, ոչինչ, թող մեռնի, շաբաթը։ Եվ Հիսուսը բացատրեց իրանց եւ ասեց. «Ժողովուրդ ջան, դուք չեք կարդացել Աստծո խոսքը, որ Դավիթը մտավ ոչ միայն այդ ծորենը հասարակ, որ դաշտի մեջ էր, այլ մտավ քահանաների հացը վերցրեց կերավ»։ Կարդացել էին, չէ՞, բայց ինչի՞ իրանց աչքները չէր բացվել։ Կարդացել էին, որ Դավիթը իրենց պաշտելի թագավորը այսպեսի բան արել, այսինքն օրենք է խախտել, բայց օրենքը մարդու համար էր տրված, շաբաթը մարդու համար էր տրված, ոչ թե մարդը շաբաթի համար էր տրված։ Ինչ ասա նշանակում, այս վերջերս մի վարդապետի բան էին նայում, հենց շաբաթվա հետ կապված մեկնությունն էին նայում, հենց հետաքրքիր, այսպես շատ հետաքրքիր էր, մի 15 րոպե խոսում էր, ես մի քանի բան կասեմ դրանից, որ վրես շատ ազդեց։ Օրինակ ինքը ասում է, հունական փիլիսոփաները, մասնավորաբար Արիստոտելը ասում էին, որ մարդը պետք է հանգստանա, որովհետև մարդը որ հանգստանում է, իր ուժերը վերականգնվում են եւ ինքը լավ է աշխատում դրանից հետո։ Եվ մարդու նպատակը լավ աշխատելն է, հասարակության, այսպես հանրօգուտ աշխատանք ունենալն է, դրա համար մարդը չի կարա ընդհանրաց դեր այն ժամանակի ստրկատիրական համակարգեր, չէ՞, չի կարա ստրուկը ընդհանրաց աշխատի, բան դե տերը չէին աշխատում, թե չի կարա մարդը ընդհանրաց աշխատի, որովհետև քայքայվի եւ չի կարող հասարակության օգուտ, պետք է հանգստանան եւ այլն։ Աստծո տեսանկյունը, այսինքն այդ հանգստի օրը տրված է մարդկանց լավ աշխատելու համար, Աստծո տեսանկյունը սրա ուղիղ հակառակն է։ Աստված շաբաթ է տվել մարդուն, որպեսզի վայելի է շաբաթը։ Աստված տվել է այսօր եկեղեցին, ասում է կիրակին, չէ՞, 7-րդ օրը։ Աստված տվել է կիրակին մեզ, որպեսզի մենք վայելենք այս կիրակին։ Բայց որպեսզի մենք վայելենք այս կիրակին, ունենք 6 օր աշխատելու, որպեսզի այս օրը հանգստանանք։ Այսինքն մեր նպատակը հանգիստն է։ Մեր նպատակը կիրակին է, ոչ թե այն աշխատանքը։ Մենք աշխատում ենք սրա համար, ոչ թե այսօր հանգստանում ենք, որ լավ աշխատենք։ Այսինքն տեսեք, նպատակն ու միջոցները շատ հաճախ ժողովրդը խառնում է։ Մեր մեջ էլ շատ հաճախ խառնում ենք մենք։ Օրինակ այդ վարդապետը, որ խոսում էր, տեսա իմ մեջ էլ սխալ բաներ շատ, այդ աշխատելու եւ չաշխատելու հետ։ Աստված, երբ որ արարեց տիեզերքը, ամեն բան արեց, հատուկ էս աշխատեց մի բանի համար, որպեսի 7-րդ օրը հանգստանա, որպեսի մարդն էլ այս օրինակով աշխատի եւ 7-րդ օրը հանգստանա։ Այս հանգիստն էր կարեւոր, ինչի համար, որտեղ հանգստության մեջ մարդ կարա Աստծո հետ հանդիպի։
Այս 7-րդ օրն է, որ Աստված տալիս է, որ մենք իր հետ հանդիպենք։ Այս օրը ավելի կարևոր է, քան մերեն 6-օրվա աշխատանքը։ Մենք այս բոլորը աշխատանք կճանենք, որ մեր ֆիզիկական, մեր ասենք այս ամեն ինչ ապահովենք, որպեսզի արխային գանք, հանգստանանք այսօր, Աստծուն պաշտենք, Աստծու հետ հանդիպենք, մեր հոգին հավիտենականա։ Մենք ժամանակավոր մեր մարմնի համար ամեն բան պետք է անենք, բայց պետք է անենք, որպեսզի մեր հավիտենականությունը ապահովենք, մեր հոգին Աստծո հետ հանդիպի, պաշտի իր Տեր Աստծուն, Քրիստոսի ավետարանով ապրի, սա է նպատակը։ Եվ նույն ձևով մենք կարող ենք ասել, որ իսկական 7-րդ օրը, իսկական հանգիստը, որ մենք մեռնելուց հետո պետք է գնանք եւ վայելենք, այս ժամանակը, այս երկրի մեր ամբողջ անցած կյանքը, այդ աշխատանքն է, որը մեզ նախապատրաստում է հավիտենական հանգստին։ Չէ, մենք բոլորս զգտում ենք հավիտենական հանգստին, հավիտենական շաբաթին, այս խաղաղությանը Աստծո հետ, եւ մեր ամբողջ կյանքը պետք է դրան ձգտի։ Ինչ որ մենք անենք այստեղ, ինչ որ աշխատենք, ինչ որ վաստակենք, ինչ գործեր որ անենք, ինչ որ խոսանք, ինչ որ անենք, պետք է Աստծո փառքին ծառայի, այսինքն պետք է ծառայի, որ մենք գնանք եւ հանգիստը մեր վայելենք։ Եթե այստեղ երկրի վրա աշխատեմ, չարչարվեմ, միլիոններ դիզեմ, բայց գնամ դժոխքում, ա պետք է այստեղի աշխատանքը։ Դրա համար այս շաբաթ օրը սա է Հիսուսը բացատրում, որ ասում է շաբաթը մարդու համար է, ոչ թե մարդը շաբաթի համար։ Իսկն մարդը չպետք է իրան կոտորի եւ շաբաթի համար, այս շաբաթը ստեղծվել է, որպեսզի մարդը հանգստանա, մարդը վայելի Աստծուն, եւ այս շաբաթը ընդամենը օրինակ էր, որպեսզի մարդը գնա եւ հավիտենական Աստծո հետ հավիտենական իր հանգիստը անցկացնի։ Եվ մենք բոլորս ձգտում ենք այս հանգստին։ Եվ երբ որ Ադամը եւ Եվան Աստված ստեղծել էր այդ հանգիստ պայմանները, 6-օր աշխատել էր Աստված եւ 7-րդ օրը հանգստացավ եւ Ադամին Եվային դրեց այս հանգստի մեջ, եւ երբ որ Ադամը եւ Եվան մեղք գործեցին եւ Աստծո այս խաղաղությունից, Աստծո հանգստից դուրս եկան, ի՞նչ եղավ։ Պետք է իրանք աշխատեին, պետք է չարչարվեին, չէ՞։ Սա արդեն Աստծո հանգստից դուրս մի վիճակ էր, բայց այսօր Աստված մեզ հնարավորություն է տալիս ժամանակավորապես վայելել իր հանգիստը, այս հանգստի մեջ խաղաղություն ունենալ, մոռանալ մեր առօրյա հոգսերը, մոռանալ մեր առօրյա աշխատանքները, կիսատրը, ամեն բան մոռանալ, այսօր հանգիստը, այսօր խաղաղությունն է, որպեսզի Աստծուն վայելենք։ Սա չի նշանակում, եթե այսօր սոված մեռնենք, սա չի նշանակում, եթե մարդը հիվանդա չպետք է աղոթենք, չէ՞։ Այսպեսի այս հասկացողությունը փարիսեցիները շաբաթը դարձրել էին մի զենք, որով Աստծո ժողովրդին էին հարվածում, սարքել էին մտրակ, որ Աստծո ժողովրդին էին այսպես ճնշում այս բանով, եւ Հիսուսը փոխում է իրանց միտքը, փոխում է իրանց ընկալողունակությունը, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ օրենքը իրանց համար ավելի կարևոր էր, քան թե կենթանի Հիսուսի ներկայությունը։ Ասում եմ, մտավ տաճար Աստծո տուն, կերավ այս հացերը, եւ այստեղ ասում է տաճարից մեծ մեկը կա, չէ՞, Հիսուսը։ Տաճարը հրեաների բանով մտածելակերպով դա Աստծո ներկայության մի վայրն էր, որտեղ տաճարը ներկա էր Աստված։ Բայց Հիսուսի մեջ Աստված ամբողջությամբ ներկա էր, չէ՞։ Ամբողջ Աստվածությունը Հիսուսի մեջ ներկա էր մարմնավորապես։ Տաճարում Աստծո մի փոքր ներկայությունը կար, բայց Հիսուսը տաճարից մեծ էր, որովհետև ինքը Աստված էր մարմնով հայտնված։ Դրա համար ասում է, ես այստեղ տաճարից մեծ մեկը կա։ Եվ այդ Աստվածը մարմնով հայտնված, իրանք ասում են մի բան, որ իրանք չեն ուզում ասել։ Շատ հաճախ մենք էլ ենք այսպես մտածում։ Մենք ինչ-որ կաղապարված բաներ ունենք մեր մեջ, կրոնի հետ կապված, քրիստոնեության հետ կապված եւ այլն, եւ մենք մտածում ենք մերը ճիշտ է, եւ եթե նոր բան ենք լսում Աստծուց, Աստծո կողմից թարմ ինչ-որ խոսք ենք լսում, կամ մեր չմտածածից դուրս ինչ-որ բան ենք լսում, մենք ըմբոստանում ենք եւ ուզում ենք անպայման մեր ուզածը լինի, ինչպես տեսնում ենք այս փարիսեցիներն էին անում։ Հետո թե կարծում ենք մեկ ուրիշ հատված, որ նույն օրը չէ, մեկ այլ շաբաթ օր Հիսուսը չորացած աջ ձեռքը, չորացած մարդուն բան անում, բժշկում է ձեռքը, եւ ինքը հարց է տալիս, ասում է, ինչ եք մտածում, շաբաթ օրը բարի բան անելն է լավ թե չար, կյանք փրկել թե կործանել։ Հենց նույն փարիսեցիները, նույն օրինականները շաբաթ օրը թույլ էին տալի կյանք փրկել, թույլ էին տալի շաբաթը խախտել, եթե կյանքի ու մահվան հարց կար, էլի։ Եվ Հիսուսը հիմա հարցնում է, ասում է, ի՞նչ եք կարծում, լավ է կյանք փրկել թե կործանել։ Եվ իրանք կարծում են կատաղությամբ լցվեցին, դուրս եկան եւ մտածում էին ո՞նց Հիսուսին սպանեն։ Շաբաթ օրը մտածում էին ո՞նց Հիսուսին սպանեն։
Շաբաթորը մտածում էին ոնց կյանք կործանեն։ Իրանք ավելի արդար էին, քան ստե Հիսուսը, որովհետև մտածում էին Հիսուսին սպանել։ Շաբաթորը մտածում էին ոնց Հիսուսին սպանեն, կյանք կործանեն, այսինքն չար բան անեն, էլի։ Դրա համար է Հիսուսը ասում, ի՞նչ եք կարծում, բարի բան անելն է լավ, թե չար բան, կյանք ապրեցնել, թե կյանք կործանել, ո՞րն է ճիշտ։ Իրանք իմանալով ճիշտը գնացին սխալի հետևից, որտեվ նախանձը, երբ որ մարդու մեջ նախանձ կա, լոգիկային տրամաբանությանը չի ենթարկվում։ Նախանձ մարդը անում է բաներ, որ իրան էլ ա վնաս, բայց նախանձը ստիպում է իրան որ անի։ Նույն այդ բանի փղշտացիների և Իսահակի պատմության մեջ, երբ որ զրուցում էինք, տեսանք, որ այդ ջրոնը, որ իրանք բաներ են փակում են, իրանց էլ վնաս։ Իրանք էլ անասուն ունեին, իրանք էլ անապատ տեղ էր, ջուրը շատ կարևոր է այնտեղ։ Իրանք իրանց վնաս էին տալի, մենակ թե Իսահակին էլ վնաս լինի։ Իրանք իրանց էլ էին վնաս տալի։ Բայց Իսահակը, երբ որ բացում էր այդ ջրերը, համ իրան էր օգուտ, համ իրանց, համ այդ փղշտացիներին, բայց դա կապ չունի։ Մարդու նախանձը տրամաբանությունը չի աշխատացնում։ Մարդու նախանձը այնպիսի բան է, որ մարդ ինքը իրան ա վնաս տալիս։ Եվ սա մեր ազգի ամենամեծ մեղքերից մեկն է այս նախանձը։ Այնքան այն աստիճանի, որ արտահայտություն կա, հայի չուզողություն։ Ինչի պիտի սենց արտահայտություն լինի մեր հայի չուզողություն։ Կա չէ ուրեմն այսպիսի մի բան։ Եվ Հովհաննես Ոսկեբերյանը ասում է, ցանկացած մեկ մարդ, որ մարդը գործում է, ինչ որ ձևի արդարացում կա, ճիշտ այս արդարացումը Աստծո մոտ չի անցնում, որտեղ Աստված ամեն զորություն է տալիս մենք, որ մեղ չգործենք, բայց մարդը կարա արդարանա, օրինակ կարա ասի սոված էի հաց գողացա, չէ, օրինակ կարա ասի բանը, ինչ մեղ կասեմ, հա, այո, բանը, ասենք կորնկության համար կարա ասի կորնկության մեջ հաճույք կա, ուզում էի հաճույք ստանայի, չէ, ենթադրենք, ասենք բանը, որ կամոլության մեջ էլ ուզում էի շատ ուտեի, խմեի, հաճույք կա, բան, ամեն մեղքի մեջ ինչ-որ հաճելի բան կա, ասում եմ, սա չի նշանակում, որ սա արդարացում է, բայց ինչ-որ ձևի մարդը կարա բացատրի, թե կուզես բացատրությունը շատ այսպես բանը, ոչինչա, բայց նախանձի համար բացատրություն չկա, ասում է Ոսկեբերյանը, չես կարա ասես հաճելի է ինձ նախանձը, նախանձը քայքայում է մարդուն, նախանձը վնաս է տալիս մարդուն, և մենք ընտրում ենք հենց այս բանը, մենք էլ մեզ վնաստանք, մենակ թե իմ կողքինին վատ լինի, ավելի վատ լինի, ոչինչ, ես պատրաստ եմ տառապելու, Հիսուսը մեզ ասում է, ժողովուրդ ջան, պատրաստ եղեք տառապելու ճշմարտության համար, սիրո համար, բարության համար, սրբության համար, մենք երբեք պատրաստ չենք տառապելու սրբության համար, երբեք պատրաստ չենք տառապելու չարչարվելու Քրիստոսի համար, բայց մենք պատրաստ ենք մեր նախանձի համար, մեր նախանձին հաղորդ տալու համար, ահա այսպես էին Փարիսեցիները, ասում է երկարի ձեռքը, դա աջ ձեռքը չի աշխատում, մարդիկ աստուն էին պաշտում, չէ, պաշտում էին, այս մարդը բան էր, չէր կարող աստուն պաշտել, ձեռքերը չէր աշխատում, աջ ձեռքը նշանակում է աշխատող ձեռքը, այս մարդը աշխատող չէր, չէր կարող ինքը իրան պահել, իր ընտանիքը պահել, ի՞նչ էր արել Հիսուսը, որ կատաղեցին, այո, լավ բան էր արել, լավություն անողի գլուխը ծակա, չէ, 100%, էսի սենց է, բայց սա չի նշանակում, մենք պիտի դադարենք լավություն անելուց։ Մեր մեջ էլ կլինեն Փարիսեցիներ, տարբեր հիմա ուրիշ անուններով, ուրիշ Սադուկեցիներ կլինեն, իշխանավորներ կլինեն, հերոդեսականներ կլինեն, որ մեզ կասեն, սենց մի արեք, նենց մի արեք, միշտ հիշեք, միշտ հիշեք, ավելի ճիշտ Աստծուն լսելը, քան թե մարդկանց։ Միշտ Աստվածային հեղինակությունը բարձրա ցանկացած մարդկային հեղինակությունից։ Եթե մի մարդ կա, եթե մի կարույց կա, եթե մի, չգիտեմ ինչ կա, որ ձեզ ասում է անել բաներ, որոնք Աստված արգելում է, մի բան արեք, մի լսեք իրանց, միշտ մարդկային հեղինակությունը բարձրա ներողություն, միշտ Աստվածային հեղինակությունը բարձրա ցանկացած մարդկային իշխանությունից և հեղինակությունից, որտեղ Աստվածային հեղինակությունը և իշխանությունը հավիտենական է, իսկ ցանկացած մարդկային իշխանություն, հեղինակություն ժամանակավոր և անցողիկ է, մենք պետք է հավիտենականը բռնենք մերժելով ժամանակավորը։ Մի բան պատմեմ արդեն երեկվա սրտողությունից և ավարտենք, մենք քրիստոնյաներս պատերեք անցնում էինք Եսավի Հակոբյան դեպքը, երբ որ Եսավը գալիս էր և տեսանք, որ Հակոբը խաբելու համար Իսահակին, հակավ Եսավի շորերը և գնաց և բան արեց, ներկայացավ որպես մեծ որդի, որպեսի օրհնություն ստանա, և մենք տեսանք, ասում ենք, Եսավի շորերը ինչ գործ ուներ Ռեբեկայի վրանում, Ռեբեկայի տանը, Եսավը
ընտանիք ուներ, երկու կին ուներ արդեն, եւ իրա տունն ուներ, այն ժամանակ վրաններում էին բնակում, իրա վրաններն ուներ, իրա առանձին տուն ուներ, բայց իրա շորը պահում էր ծնողների տանը։ Ինչի համար, գիտեք, այդ շորը իրա առաջնեկության շորն էր, անդրանիկության։ Իսկ անդրանիկությունը նշանակում էր Աբրահամի ընտանիքի գործի շարունակություն։ Աբրահամի ընտանիքի գործը շարունակում էր Իսահակը, Իսահակից հետո պետք է Եսավը շարունակեր, եւ այդ անդրանիկության շորերը տվել էին իրան, սրանք հատուկ շորեր էին։ Ոնց որ այսօր ասենք քահանայական շորերը, այդ դրանք էլ հատուկ շորեր էին, որ Անդրանիկն էր հագնում, ինքը այդ քահանայապետն էր, այդ տան իշխանն էր եւ այլն, կոնկրետ Աբրահամի տան այսպեսի շարունակողը։ Եվ ինքը ապրում էր միակ կյանքով, Եսավը ապրում էր լրիվ հեթանոս միակ կյանքով, հեթանոս կանանցով, հեթանոս կանանց համար կրատներ էր շինել, որոնք դարդ էին Իսահակին եւ Ռեբեկային, բայց այդ քահանայական շորը, այդ Անդրանիկության շորը պահում էր իրա մոր տանը, երբ որ գալիս էր իրա մոր տուն հորտուն, հագնում էր այս շորերը եւ ներկայանում էր որպես հավատացյալ, որպես Աբրահամի գործի շարունակող, այսօրվա բառերով որպես քրիստոնյա։ Այսինքն գնում եմ աշխարհում, հագնում եմ աշխարհի շորերը, ինչ ուզում անում եմ աշխարհային բան, գալիս եմ ստե, հագնում եմ բան արդարության այդ պատմությանը, այդ առաջին շորը, հա, որ բանը, որպեսի եւ խափում էր Իսահակին։ Դրամա էր այդ շորերը պահումը։ Ինքը գնում էր որսի, եսի մի ինչ գալիս էր քեֆ էր անում, ուրիշ բաներ էր անում, հետո գալիս էր հորը հանդիպելու, հերը սիրում էր իրան, ուզում էր, որ Աբրահամի գործը Եսավը շարունակի, Իսահակը սիրում էր Եսավին, հագնում էր այդ շորերը, գալիս էր, հայր իմ, ես աստուն եմ պաշտում եւ այլն։ Եվ որ խոսում էինք, այնտեղ եղբայրներից մեկը այդտեղ նստած, ասում է, Վարդան եղբայր, ասում է, «Էս բանը ինձ էլ ասում է բան արեց, ես էլ եմ շատ էսպեսի քրիստոնյաներ տես»։ Հետո ավելի անկեղծացավ, ասում է, «Տոյ ոչ մեկի մասին չեմ խոսում, ինքս ինձ եմ ասում. Ես էլ շատ աջակցում եմ գալիս աշխարհ, աշխարհի են մարդկանցից էլ ավելի բետար վայրեն եմ, մտնում եմ ստե, դառնում եմ բան, աստո գառ էլի, այսինքն այդ շորը ակնում եմ Եսավի»։ Եվ եկեք չխափենք ինքներս մեզ։ Իսահակին կարող խափենք, բայց Հիսուսին չենք կարող խափենք։ Աստու եկեղեցուն կարող է եկեղեցու մեջ եղող մարդկանց խափենք, բայց եկեղեցու գլուխը եղող Հիսուսին չենք կարող խափենք։ Եկեք մենք մեր համապատասխան, ուրեմն կոչմանը համապատասխան լինենք։ Մեզ Աստված շուհեր ա տվել, անդրանիկության շուհեր ա տվել, քրիստոնյա անունն ա տվել։ Եկեք մենք այս քրիստոնյայի շուհերի մեջ մնանք, ոչ թե հանենք դնենք ստեղից դուրս գանք, այս դռնից դուրս գանք, գնանք ընդ մեզ մարդչիտերում դառնանք անաստված, գանք մտնենք եկեղեցի, գանք մտնենք ստեղ, դառնանք քրիստոնյա։ Սա կեղծավորությունն ա, սա խափելությունն ա, որը լավանի չի տանում։ Եկեք ուրեմն մենք Քրիստոսի ավետարան ունենալով, Քրիստոսի հիմք ունենալով, այդ կյանքի գետերը, կյանքի աղբյուրը ունենալով, որ մեր հայրերը փորեցին, մեր հայրերը բերեցին, տվեցին մեզ, եւ այդ շորերը, որ կոչվում ա այսօր առաքելական սուրբ եկեղեցի, որ մենք բոլորս ակել ենք, կոչվում ա քրիստոնեական շորեր, կոչվում ա հավատի շորեր, այս բոլոր շորերը մեր վրա լինի, եւ երբ որ պարսիկները հայերին ասում էին, փոխեք ձեր կրոնը, ասում էին, «Էսի հանդերձ չէ, որ հանենք գցենք, ուրիշ հանդերձ ցակնենք»։ Էսի արդեն դառնալ է մեր էությունը, մեր կաշին, մեր մորթը, եւ այսպես պետք է դառնա մեր էությունը։ Ուր էլ մենք գնանք, ինչ էլ որ անենք, նույն Հակոբը տեսնում են, գնում է հեթանոս աշխարհ, բայց ինքը մնում է նույն Հակոբը, նույն Աստծուն պաշտող մարդը։ Ուր էլ որ գնանք, ինչ էլ որ անենք, մեր վրա լինի Աստծո օրհնությունը, մեր վրա լինի Աստծո շնորը, մենք լինենք աղը, մենք լինենք լույսը, եւ ինչ միջավայրի մեջ էլ որ լինենք, երբեք բան չլինենք, այդ հեղինակությունն է, ինչ տրվենք։ Մեր հեղինակությունը Հիսուս Քրիստոսն է, Տեր Աստվածը, Սուրբ Երրորդությունը, թող փառավորվի իր սուրբ անունը, ամեն։ Աստված օրհնի բոլորիդ, խաղություն ունեցեք, ամեն։